Հիմա այդ լավագույն 10 տեղ, այսպես ասած, կընտրենք։ Նախ եւ առաջ ես ուզում եմ ներկայացնել մեր սպորտային լավագույն մեկնաբաններից Խաչիկ Չախոյան, ով իր կյանքի բավականին երկար տարիները նվիրել է սպորտին, 28 տարի։ Այո։ Եվ որոշ հատված էլ երաշխիքին։ Այդ ավելի շատ, ավելի շատ, հա։ Սիրո ողջում ենք ձեզ այս պահին, շատ հետաքրքիր զրույց է լինելու այս պահին Խաչիկ Չախոյանի հետ։ Իդեպ նշեմ, որ մեր հարցազրույցը կապված էր մեկ այլ ծրագրի համար, բայց ինչու՞ չէ, դեռ չկատարված, ցանկացանք, որ միասին հետաքրքիր դարձնենք եւ ավելի մասնագիտական մոտեցում ցուցաբերենք։ Դեպի խոսակցության թեման հիմնականում լինելու է, այսպես ասած, մարտեր առանց կանոնների հետ մենամարտերի մասին։ Մենք ուղղակի ես որ հայկի հետ խոսելու եմ այն մարտիկների մասին, մարտիկ բառը իզուր չէ, որ հիմնադրում եմ մարզիկների մասին, որոնք շատ մոտ ապագայում կարող են օկտագոնի մեջ հաստել նոր հաջողությունների, լինելով հայ, լինելով իրարագույնը կրող մարզիկ։ Եվ հիմա կոնկրետ այս պահին մտածում եմ, թե մեր մարզիկներից ով կարող է դառնալ, թե օրինակ Խաբիբ Նուրմագոմեդով, այսինքն մարզիկերանն են տալիս, որը պարզապես իր հաղթանակներով ցնցել է ամբողջ աշխարհը, վաստակել շատ մեծ հեղինակություն, և արդյոք մենք ունենք այդ հումքը, չնայած համոզված եմ, որ հումքը ունենք, արդյոք մենք ունենք տղաներ, որոնք կարող են հաստել, ներուժը կա, պարզապես պետք է ի վերջո հաստել դրան ինչ-որ կոնկրետ գործողություններով, ինչ-որ կոնկրետ հմտության վրա հիմնվելով։ Նախ ողջունում եմ բոլոր մարզիկներին, անկախ նրանից նրանք ընդհանուր մենամարտերում են զբաղվում, թե առհասարակ որևիցին մարզածելով։ Շատ գեղեցիկ, շատ լավ հարց տվեցիք։ Ցանկացած մարզիկի մեջ մենք կարող ենք տեսնել Խաբիբ Նուրմագոմեդով։ Այսօր ինչի ենք ասում Խաբիբ Նուրմագոմեդով, օրինակ ենք վերցնում աշխարհահռչակ արդեն իսկ մի մարզիկի, ով չունի պարտություն։ Այո, ամբողջ չունի պարտություն, այո, չունի պարտություն, եւ իր հաղթանակների քանակով կարճ ժամանակում, ընդամենը մի քանի տարիների ընթացքում ցույց տվեց, որ առաջատար դիրքում է գտնվում եւ չի զիջում որևիցե մեկին, եւ նույնիսկ մեկ գլուխ առաջ է ընկել։ Ինչու՞ն է խնդիրը։ Խնդիրը նրանում է, որ հայրը շատ ճիշտ դասիրակություն ապրեցրեց իր կենդանության օրոք, այն ճիշտ դասընթացը կազմակերպեց նրա հետ, որը որ շատ կարևոր եմ համարում ընդհանուր մենամարտերի եւ առհասարակ սպորտմենի համար, մարզիկի համար։ Այսինքն կարգավորության, այո, կարգապահության խնդիրը։ Երբ ես ինքս Գևարդին հաղորդման ընթացքում հարց տվեցի, ո՞րն է գաղտնիքը, պատասխանեց, որ կարգապահությունն է։ Մարզիկը պետք է լինի կարգապահ, պետք է չտրվի տարբեր տեսակի, ասենք, ցնցումներին, պետք է չշեղվի, շեղում պետք է չլինի, այսինքն պետք է լինի մարզումներ, առաջնային խնդիրը պետք է լինի նրա մարզումները, և երկրորդը պետք է լինի նրա հանգիստը, նրա առօրյա կյանքը, բայց ոչ տարբեր տեսակի մեղմասած ձրկբերածով հաճույքների հետևից պետք է, այո, պետք է հաճույքների հետևից չընկնի, պետք է չբավարարվի մեկ հաղթանակով։ Նույնիսկ այս պահին մեզ մարզիկներն ովքեր դիտում են, նրանք նույնպես կհամաձայնեն ինձ հետ, որ ես շատ ճիշտ կարողանում եմ մեջբերում անել եւ ճիշտ ցուցումներ տալ։ Եվ նոր մարզիկներ, ովքեր այս պահին մեզ դիտում են, ովքեր ցանկանում են լինել աշխարհահռչակ, նրանք կարող են այս խորհուրդը ստանալով հասկանալ, որ սա շատ ճիշտ ցուցում է։ Խաբիբ այդ ճիշտ ցուցումը կատարեց։ Հիմա անդրադառնանք մեր մարզիկներին։ Մեր 10 լավագույն մարզիկների առաջին հորիզոնականում համոզված եմ ինձ հետ միասին նաև համաձայն կլինեն շատերը։ Ես կվերցնեմ այս պահի դրությամբ Գևարդ Մուսասին, տարբեր ժամանակահատվածների լավագույն մարզիկ, ոչ միայն 10 լավագույն հայ մարզիկների մեջ, նա նաև ընդգրկվել է 10 լավագույն աշխարհի լավագույն մարզիկների ցուցակում։ Այնպես որ անհնարին էր Գևարդի անունը չնշել, որպես և նրա մարզիկ, որպես մարզիկ, նաև լավագույն վարկանիշային կազմակերպություններում գրավել է առաջին հորիզոնականը՝ Dream, Pride, Strike Force, Bellator կազմակերպության հաղթողն է, բախտ է վիճակվել նաև մի քանի անգամ հաղթել UFC կազմակերպությունում, բայց կազմակերպիչները մենամարտ չդրեցին նրա համար։
Երևի թե միտեր շոն փոք քիչ էր, թե ինչ էր, ամեն դեպքում լավագույն որպես մասիկ ես ճանաչում եմ առաջին հորիզոնականում Գեղարդին։ Երկրորդը հասկանում եմ, ուղղակի ինձ ավելի շատ հիմա հետաքրքրում է, քանի որ Գեղարդ Մոսասկին ճանաչում են բոլորը, ովքեր որ նույնիսկ շատ մարդիկ, ովքեր այնքան էլ չեն շփվում այս մարտարվեստի հետ, ինձ հետաքրքրում է ձեր կարծիքը կապված այն տղաների հետ, ովքեր հիմա արդեն ուղղվում են, բայց դեռևս այդքան լուրջ հաղթանակների չեն հասել, սակայն նման հնարավորություն իրենց ունակություններով ունեն։ Բոլորներ ունեն այդ հնարավորությունները, ուղղակի պետքա մեկ պետք է լինի մի պրոմոտեր, մի կազմակերպություն, որ կարողանա այս տղաներին առաջացնել եւ կարողանա ամեն հարցով տեր կանգնել այս ամեն ինչի։ Երկրորդը ես կարող եմ նշել իր մենամարտերի քանակով եւ իր արդյունքների ցուցաբերած արդյունքների ուրեմն գնահատականով Քեթրին Չուկագյանին, մեր աղջիկ մարզուհուն, ով նաև բնակվելով Միացյալ Նահանգներում, Նյու Յորքում, կարողացել է բազմիցս անգամ հայկական դրոշի ներքո հանդես գալ, Ուկրաինայի հետ վերջին մենամարտում նրա բախտը չժպտաց, բայց ամեն դեպքում չեմպիոնական գոտու մենամարտը բախտը չժպտաց, բայց ամեն դեպքում նա համոզված եմ, որ 1-2 տարի հետո նա ունենալու է չեմպիոնական գոտի, UFC չեմպիոնական գոտին դինելու իր ձեռքում։ Երրորդ հորիզոնականում տեսնում եմ Արման Ծաղկյանը, որպես 10 լավագույն մարզիկների մեջ։ Վերջին 3 մենամարտը հաղթել է Արման Ծաղկյանը, այ Արման Ծաղկյանին ես տեսնում եմ վաղվա, այսպես ասած, Խաբիբ Նուրմագոմեդով։ Տեսնում եմ նրա մեջ, տեսնում եմ այն կամային հատկությունները, նաև ունի սպորտային դաստիարակություն, ընկերասեր, ուժեղ, ֆիզիկապես ուժեղ, չկոտրվող։ Իսկ Ծաղկյանի որ կողմն է ամենաուժեղը։ Նրա բոլոր կողմերն են ուժեղ։ Նա եւ ուժեղ է հարվածայինից, եւ ուժեղ է գծումներից, ամշամարտային մոտեցումներից շատ ուժեղ է եւ իրականում նրան ուղղակի պետք է փորձ, պրակտիկա, անընդհատ պետք է մենամարտեր, մարզումներ եւ հիմնականում տղաները կարողանում են իրենց ֆիզիկական որակը եւ հմտությունները, ունակությունը զարգացնել մի բանով, որ կարողանում են շփվել միջազգային մի շարք կազմակերպություն, մի շարք մարզիկների հետ։ Փորձի փոխանակումը շատ կարևոր է համարում այստեղ, շատ-շատ կարևոր է դա։ Ասենք նրանք անընդհատ փորձում են աշխարհահռչակ մարզիկների հետ մարզվել, տարբեր կազմակերպություններում, տարբեր երկրներում եւ Ծաղկյանը ինչ մարզացելով զբաղվել մինչեւ թե ընդհանուր Ծաղկյանը ես որքանով հիշում եմ, նա ըմբիշ է եղել։ Ինչքանով գիտեմ, ըմբիշ է եղել, այո, ըմբիշ։ Ես այդքան չեմ կարող ռեալ ասել, բայց ամեն դեպքում որքանով որ հիշում եմ, եղել է ըմբիշ։ Այնուհետև մարզվել ընդհանուր մենամարտերով, մի շարք կազմակերպություններում հաղթել, շատ հետաքրքիր կերպով հաղթել եւ շատ ճիշտ ժամանակներ մուտք դեպի UFC կազմակերպություն, քանզի նրա առաջին մենամարտը այսպես ասեմ, կազմակերպիչները դրել էին ուժեղ մարզիկի հետ, բայց շատ գերազանց մենամարտ վարեց եւ հենց այդ գերազանց մենամարտ վարելուց հետո պայմանագիր կնքեց եւ 3 մենամարտ հաղթել։ Այո, ես վստահ եմ, որ նա 4-րդ մենամարտում եւս հաղթելու է, 5-րդ մենամարտում, եթե այսպես նա շարունակի հոգեբանորեն ամեն մի մենամարտին լուրջ պատրաստվել եւ գնալ առաջ։ Ես հավատում եմ, հավատում եմ նրա բոլոր հաջողությունները։ Ես նաև ուզում եմ նշել մեր հաջորդ մարզիկի անվանումը եւ նաև կարող եմ նշել շատրին Հրաչիկ Բոզինյանը, ով այս պահին նույնպես ունի պայմանագիր Bellator կազմակերպությունում, քանզի մեկ անգամ նրա, երկու անգամ ավելի ճիշտ նրա բախտը չժպտաց, քաշային կարգով ցաներ էր, քաշային կարգը նա փոխել է եւ հավատում եմ, որ Հրաչիկ Բոզինյանը նույնպես ունենալու է բազմաթիվ հաղթանակ, պարտվեց իր քաշային կարգի հետ կապված, մի քաշ բարձր էր մենամարտում, քաշ իջացել է ներքև եւ մեկ մենամարտ ոչ ոքի, կարծում եմ, որ Հրաչիկը շատ մեծ հաջողություններ է ունենալու։ Վստահ եմ, որովհետեւ հետևում եմ նրան, հետևում եմ նրա մարզումներին եւ տեսնում եմ, որ Հրաչիկ Բազինյան ունենալու է բավականին մեծ հաջողություն։ Ցաներ քաշային կարգում մենք ունենք հետաքրքիր լահա, ըստ հերթականությամբ նաեւ չմոռանանք նշել Ջորջո Կարախանյանին, որովհետև բազմիցս մի քանի անգամ վաստակել է ուրեմն Bellator կազմակերպության չեմպիոնական գոտին, մասնակցել է ACA կազմակերպության մրցաշարին, բայց ամեն դեպքում իմ համար առաջնեկը դա Bellator կազմակերպությունն է, շատ
լավ անձնավորություն, լավ ընկեր, հզոր մարդ, հզոր անձնավորություն։ Ջորջոյի ուժեղ կողմը որն է։ Ջորջոյի ուժեղ կողմը, Ջորջոն համար մեկ լավ տղա է, շատ լավ տղա է, շատ կարևոր կողմ, շատ լավ տղա է, համար երկուս մարզվում է օր ու գիշեր։ Ես հիշում եմ, որ մի քանի 100 կիլոմետր մեքենայով գնում եմ, որ մարզվի տղաների հետ նորից նույն ճանապարհով հետ գա, և շատ հայասեր է, հայասեր է։ Չնայած չեմ ուզում որևից է մեկին վիրավորել, բոլորն էլ հայասեր են։ Ապրում են օտար երկրում, ապրում են Հայաստանից դուրս, ծնվել են շատերը օտար երկրում, բայց կապ չունի, նրանք Հայաստանը նրանց հոգու մեջ, նրանց սրտում է։ Եվ ես հարգում և սիրում եմ այդ բոլորին, ովքեր որ ապրում են Հայաստանում, քանզի շատերը Հայաստանից արտերկիր գնացել են, ինչ-որ միջապով նեղված, Հայաստանի այս վատ պայմաններից ելնելով հասկացել են, որ այստեղ հնարավոր չէ ինչ-որ մի բանի հասնել, արդյունքի հասնել, որովհետև չես կարող Մենի Պակյաո կամ Ֆլոյդ Մեյվեդեր պատրաստել ամեն դեպքում, բայց տղաները իրենց քրտնաջան արդյունքով ամեն ինչ անում են, քանզի որևից է մեկ պահ չեն նեղվում, որ հայկական դրոշը վերջը բարձրացնեն, միշտ նրանց գլխավերևում է հայկական դրոշը։ Նաև չմոռանանք լավագույն մեր մարզիկներից, ուրեմն Էդվարդ Վարդանյանին, նշեմ նաև Էդվարդ Վարդանյանին, որ ես արդեն ամեն վարկյան սպասում եմ նրա պայմանագիրը UFC կազմակերպության հետ։ Նա իրականում Ռուսաստանի Դաշնությունում և նաև ԱՊՀ բոլոր պետություններում, ինչու՞ չէ, նաև աշխարհի մի շարք լավագույն մարզիկների հետ մենամարտելու, նա ցույց տվեց, որ իրականում ուժեղ է, և ուժեղ է հոգով, ուժեղ է մարմնով, ուժեղ է իր դիսցիպլինայով, և որպես անձնավորություն լավ ընկեր է, հարգում եմ նույնպես նրան, և հավատում եմ, որ նա հենց ուղակի անարդարությունը շատ եղավ նրա հետ կապված մրցաշարերին, շատ կազմակերպություններ փորձեցին կողմնապահություններ կատարեն, բայց իրականում արդարությունը, ինչպես ասում են, միշտ հաղթում է, և սպորտային բախտն էլ ժտում է նրա, ես հավատում եմ, որ պայմանագիրը լինելու է UFC կազմակերպությունը։ Հայկինս, օրինակ, հիմա մենք քանի որ ինչ-որ տեղ ուզում ենք համեմատել մեր տղաները, այդ պերսպեկտիվին ես տեսնում եմ նրա մեջ Խաբիբ։ Խաբիբի հետ քանի որ համեմատում ենք, օրինակ Խաբիբի մենամարտերին հետևելով ես մի քանի անգամ համոզվել եմ, որ ամեն դեպքում անկախ նրա ընդհանուր պատրաստականությունից նա ունի նաև իր հնարքներին մեխը, մոտեցում, խեղտող հնարքը Խաբիբի մոտ ամենատնտանգավորն է մրցակիցների համար, բայց ինչքան էլ բոլորը գիտեն դրա մասին, միևնույն է Խաբիբին շատ դեպքերում հաջողվում է հենց այդ խեղտող հնարքով հասնել հաջողության։ Այ մեր տղաներին բնորոշելով, հիմա ես կուզենայի, որ դու բոլորի մոտ ասաց, թե որն է ամենա հնարքների հետ կապված կամ գործողությունների հետ կապված, որն է կարևորագույն պահը, ասենք ունի աչից հարված կողմ։ Բարի, հարցը ինձ հասկանալի է, տեսեք, օրինակ տղաներից շատերը միանգամից ընտրել են ընդհանուր մենամարտերը, MMA-ը, շատերը եկել են այլ մարզաձևից, շատերը եղել են հարվածային մարզաձևից, շատերը եկել են շամարտային մարզաձևից, մեխը հիմնականում կայանում է նրան, որ մարզաձևից եկել են նա։ Իսկ այն տղաները, ովքեր որ զրոյից սկսել են մարզվել հենց MMA-ով, նրանց մեջ նրանք կարողանում են և լավ մենամարտել բռնցքամարտում, և կիկբոքսինգում, և ընդհանուր մենամարտերում, և նաև ըմշամարտում, այսինքն նրանք կարողանում են այդպես, իսկ այն մարզիկներն, ովքեր եկել են ըմշամարտից, ամեն դեպքում հիմնական մեխը դրված է ըմշամարտի վրա։ Գծումների հնարավոր է, այսինքն վերջին աստիճանին, եթե հոգնած վիճակում են նրանց մենամարտը դիտես, տեսնում ես, որ ամեն դեպքում ըմբիշը, ամեն դեպքում ձգտում է մոտեցում բռնվածքի, որին վերջին արքայական հնարքը կատարի, բայց այսօրվա դրությամբ մեր ըմբիշները, մեր բռնցքամարտիկները եւ կարողանում են հավասար մենամարտել ըմշամարտում եւ բռնցքամարտում, ամեն տեղ նրանք կարողանում են, որովհետեւ քո մրցակիցը կարող է լինել ըմբիշ, քո մրցակիցը կարող է լինել բռնցքամարտիկ, հարվածային գծով մարզիկ, դու պետք է բոլոր ասպարեզներում կարող ես, պետք է ամենից ասես, եթե մենք այսօր հարցը դնենք Խաբիբի վրա, ապա Խաբիբ Նուրմագոմեդովի մեխը երբեք բռնցքամարտում չկա, բայց վերջին տարիներին նա, երբ մարզում էր բրազիլացի մարշի մոտ,
սովորեցնում էր նրան արդեն իսկ սովորեցնում էր հարվածել եւ Կոնոր Մակգրեգորին աչք կողքի կողային հարվածով նա գցեց որովհետեւ նա սովորել է բռնսկամարտ հենց նրանով բայց հիմնական մեխը ըմշամարտն է որովհետեւ բոլոր մոտեցումները նրա հայրը որպես նախկին ըմբիշ եւ նաեւ մարզիչ ըմշամարտի սովորեցնում էր այդ ամենը եւ ջյուդոից եւ նաեւ ընդհանուր մենամարտերից եւ նաեւ մի շարք մարզաձևից հիմնական շեշտը գցումներ հիմնական շեշտը պայքարը մոտ բլիջնի պոյկոչված այո եւ հենց Չեչնիայի Դաղստանի մարզիկների հիմնական մեխը կայանում է նրանում որ նրանք ում առաջ դնում մենամարտ չէ բարձ չկա նրանք մենամարտ են երկու ընկերներ իրար այդ մարզում են երկար տարիներ եւ դինում են մրցաշար մեկը մեկին այնպես է ծեցում որ մեխը գալիս է Իսկ մեր Հայաստանում դա ընդունում վաշի, ասում եմ իմ ընկերն է, կլինի իր հետ ինձ մենակ չմենամարտես, մի խոսքով կան խանգարող հանգամանք։ Լավ, անդրադառնանք։ Անդրադառնանք նաև լավագույն մարզիկներից մեջ Արմեն Պետրոսյանին, որ չեմպիոնական գոտին գտնում է նրա ձեռքում, վերջին օրերին անցկացվեց Fight Night հերթական մրցաշարը կազմակերպված Կամիլ Գաջիևի կողմից, որտեղ մեր լավագույն մարզիկներս, մարզիկներ, ուրեմն Բոլյանը Մորիս Բոլյանը եւ նաեւ Արմեն Պետրոսյանը նրանք դարձան չեմպիոնական գոտու հաղթողներ։ Այսինքն Fight Night կազմակերպությունը։ Այո, Fight Night կազմակերպությունը այսօր շատ լուրջ կազմակերպություն է Ռուսաստանի Դաշնությունում, որտեղ որ մասնակցել են աշխարհարչակ մի շարք պրոֆեսիոնալ մարզիկներ, հզոր մարզիկներ, ովքեր որ նաեւ հանդես են գալիս UFC Bellator կազմակերպությունում։ Հիմա եթե հանդես։ Եվ նաեւ հաղթել են UFC Bellator կազմակերպությունը։ Եթե համեմատենք, ասենք Պետրոսյանին եւ Մորիսին, նրանց մենամարտերի մեջ ինչ տարբերություն կա կամ ինչ առավելություն։ Մորիսը, Մորիս Բոլյանը նոր մարզիկ է, նոր ասելով ընդամենը մի քանի տարիներ է որ զբաղվում է ընդհանուր մենամարտերով, արդյունքներ ես նրանից սպասելու եմ հետո։ Ես արդեն սկսել եմ արդեն արդյունքներ տեսնել Արմեն Պետրոսյանից, որովհետեւ իրականում ան հավանական ուժի տեր մարդ, ով ես չէի սպասում, որ վերջին մենամարտը նա կարող է ռուս մարզիկի հետ այդպես փորձառու մարզիկի հետ այդպես խայտառակ պարտության կրել նրան, ընդամենը օրեր առաջ կարողացավ հաղթել, ապացուցել չեմպիոնական գոտին պահել իր ձեռքում, ողջում եմ Արմեն քեզ եւ նաեւ Մորիս քեզ, հավատում եմ, որ մենք դեռ շատ մեծ մրցարթակներում ունենալու ենք լուրջ հաջողություններ։ Եվ գիտեք ոնց, ընդհանուր մենամարտերն էսպես է։ Կարող են ընդամենը 1 տարի հետո չեմ ուզում ինչ-որ մի մարզիկի վրա անում դերել, որ 1 տարի հետո կարող են մարզիկներից մեկը թողել ընդհանուր մենամարտը եւ այն մարզիկի վրա, որ ուժ չունեի, այնքան քամի ստաու նույնիսկ անցնի դա։ Այդ մարզվելու աշխատացիության, ցանկության նպատակաուղացան եք կապված գործողություն։ Այո, չմոռանանք նաեւ UFC կազմակերպությունում մրցող մեր լավագույնը մարզիկներից Մելսիկ Բաղդասարյանին, ով արդեն ցույց տվեց, որ կարող է նաև շարունակել եւ հաղթանակով գնալ դեպի առաջ UFC կազմակերպության մարզիկին, Էդմոն Թարվերձյանի լավագույն մարզիկներից մեկին։ Այո, չմոռանանք նաև մեր լավագույն, ամենալավագույն մարզիկներից, ով հաղթանակը կրելով գնում է առաջ, որտեղ որ մարզում է նաև մեր լավագույն ամբիշներից Արթուր Ալեքսանյանը GFC կազմակերպությունում եւ նաեւ շատ մարզիկներ, ովքեր որ գնում են Միացյալ Նահանգներ, մարզում են այնտեղ, Հայաստան Ակադեմիայում են մարզվում, ու մասն է խոսքը։ Մենի Գամբուրյան, Կարո Փարիզյան եւ նաեւ մնացած մեծ շատ մարզիկներ, ովքեր որ նույնպես մասնակցել են UFC կազմակերպությունում մրցաշարի։ Չմոռանանք նաև Մարտու Մեժրումյանին, ով երիտասարդ է, նույնպես ունի չեմպիոնական գոտի, կարողացավ պահել չեմպիոնական գոտին, նոր սկսնակ Ռաֆայել Աբրահամյանին, ով փորձում է իր ուժերը չափել ընդհանուր մենամարտերում, արդեն ունի երկու հաղթանակ, Վարդան Ասատրյանին, ում նույնպես սպասում են UFC կազմակերպությունում նույնպես պայմանագիր կնքելու, քանի որ նա նույնպես չեմպիոն է Fight Night կազմակերպության մի քանի անգամ խայտառակ պարտության մատնեց մի շատ պրոֆեսիոնալ մարզիկների։ Ես հիշում եմ նրա եւ ադրբեջանցու մենամարտը, ով գեղեցիկ խոսքերով եւ նաեւ գեղեցիկ շոու կազմակերպելով կարողացավ ադրբեջանական մի մեծ համայնք այնտեղ նստելով գլուխները կախ նրան դուրս եկան դահլիճից մեր մարզիկի հաղթանակից անմիջապես հետո։ Կարելի է նաեւ
նշել Հայկ Ղազարյանին, Հայկ Ղազարյանը նույնպես պրոֆեսիոնալ մարզիկ է, վերջին իր մենամարտերը հաղթելով գնում է դեպի առաջ, մի խոսքով ունենք բավականին շատ հետաքրքիր մարզիկներ ունենք, Արսեն Ներսիսյան, Մարտ Մեջնում, այո, մենք ընդհանրապես կարող ենք ասել, որ նույնիսկ այս մարտահրավերստում մենք մենում ենք որպես չնայած փոքր, բայց սպորտային ազգ համարվելով ունենք հենց այս մարտահրավերստում տղաներ, որոնք շատ մոտ ապագայում ճիշտ աշխատանքի, ճիշտ նպատակին հետևելու կամ հետապնդելու արդյունքում կարող են հասնել այնպիսի հաջողությունների, որ չգիտեմ, համեմատենք արդեն լուրջ լեգենդար մարզիկների հետ։ Այո, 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 ես հավատում եմ, որ մենք Միացյալ Նահանգներում և Ռուսաստանի Դաշնությունում իրականում վերջին ժամանակներ հետո, ընդամենը 1-2 տարիներ հետո, դե պանդեմիան շատ, ճիշտ ասած, շատ խանգարեց մեզ, իրականում այս վերջի տարվա ընթացքում ոչ մի մրցաշար հենց այնպես չկազմակերպեց, որովհետև հենց այդ մրցաշարերի արդյունքում պրակտիկայից զրկվեցին, այո, պրակտիկայից զրկվեցին, մարզումներից զրկվեցին, որտեղ շատ երկրներում փակ էր մարզադահլիճները զրկվեցին, և համոզված եմ, վերջ այս 2-3 տարի հետո մենք UFC կազմակերպությունում ունենալու ենք մի քանի մասնակիցներ, և շատ-շատ լուրջ պայքար են կրելու մեր տղաները, ունենք թեկնածուներ, ես հավատում եմ նույն Արման Սարոկյանից, նաև հավատում եմ նաև Նորամուտքը, Վարդան Ասատրյանի, Էդվարդ Վարդանյանի և նաև շատ մարզիկներ, ինչու չէ նաև ՋԵՊՍ-ի կազմակերպության մարզիկներ, Էդմոն Թարվերդյանը նույնպես ունի լավագույն 2 եղբայրներ, որոնցից մեկը նույնպես լուրջ հաջողություններ ունի, խայտառակ պարտություն կրելով իր բոլոր մրցակիցներին, հենց առաջին ռաունդում 7 հաղթանակով գնում է դեպի առաջ, ազգանունն է մոռացել այստեղ։ Դրանից դեպքում այն պատկերացումը, որը ես ուզում եմ ստանալ մեր մոտակա հաջողությունների հետ կապված, և օկտագոնում հաղթանակների, ապագա հաղթանակների հետ ունենալու ենք, հաղթանակներ ունենալու ենք, ուղղակի այստեղ ես մի նրբություն ասեմ, շեշտը դրված է կարգապահության վրա, եթե մենք ուզում ենք էլ ավելի շատ հաղթանակներ ունենալ, շեշտը դրված է կարգապահության վրա, հիմնական շեշտը դրված է կարգապահություն, ասելով ոչ թե պետք է գլուխը կախի և ձայնը կտրի և մենակ մարզվի, ոչ, դրա մեջ մտնում է նաև սննդակարգը, դրա մեջ մտնում է հանգիստը, դրա մեջ մտնում է նաև մարդչին լսելը, մարդչի հրամաններին լսելը, չթելադրվել ընկերների հրամաններին, դրա մեջ մտնում է նաև աստղային հիվանդություն, այո, աստղային հիվանդություն, ես ասեմ, որ մենք ունենայինք, մենք շատ ունենանք, նույնպես շատ հաջողություններ ունենայինք այն մարզիկներին, ովքեր որ այսօր թողել են այս մարտը, այո, մարզաձևը, և առասարակ ոչ միայն սա, նաև շատ բոլոր մարզաձևերում աստղային հիվանդությունը իրականում սպանում է բոլորին, 1-2-3 մի քանի հաղթանակներ մոտենում են, ստորագրություն են վերցնում, արդեն փորձում ես հասկանալ, որ դու արդեն վերջն ես, այսպես ասեմ, և ասում ես ինձ հասնող չի լինելու, ես կհաղթեմ բոլորին, ես կջարդեմ բոլորին, և քանդվում է այս ամենը, դրա համար ամենաճիշտը կլինի, որ չտարապեն աստղային հիվանդությամբ, լինեն կարգապահ, լսեն և շարունակեն և գնան դեպի առաջ։ Ես բավարարված եմ ինձ զգում, ենարումով, որ ստացա են ինֆորմացիան ինչի համար, որ հանդիպել էինք, հասկացա, թե ումից ինչ սպասել մոտ ժամանակները, և ամենակարևորն է, որ հիմա մենք երկուսով նոր հաղթանակներ են ցանկանում։ Այո, նոր հաղթանակներ տղաներին, նոր հաղթանակներ ունենալու ենք, նախ ներողություն եմ խնդրում, ուզենամ, որ բոլորը այս պահին լսեն և հասկանան, որ ներողություն եմ խնդրում բոլոր այն մարզիկներից, որոնց տվյալները, որոնց անունները ես չեմ տվել, ուղղակի հնարավոր չէ այդ կարող, որովհետև ունենք տաղանդավոր ուժեղ տղաներ, իրականում որոնց անունները ես նրանց չասցրեցի տալ, որ այ օրինակ Արմեն Գուլյանի անունը չտվեցի, և նաև շատ մարզիկների, օրինակ մեր Հայաստանի հայ մարզիկների անունները, Ժորա Թումանյան, մնացած Արթուր Աղաջանյան, Ալբերտ Ղազարյան, և մնացած չի բացառվում, որ կանցնի ընդամենը մեկ շաբաթ, այս ցուցակը կոմոդ վերև արդեն չէ, ցուցակը միանշանակ, այս ցուցակը առաջներում ընդամենը կարող էինք տալ 3-4 մարզիկի, այ օրինակ Կարո Փարիզյանով UFC մրցաշարում էր մասնակցում, Մենիկ Ամբուրյան մասնակցում էր, Ռոման Միկիչյան, Կարեն Դարաբեցյան, Սեղակ Մաղաքյան, ընդամենը մի քանի մարզիկների անուն ես կարող էի տալ, իսկ այսօր քանակը գնալով ավելացել է, և այսօր մենք
Stop չեն գտնել մասնակցություն դեպի աշխարհ հարճակ կազմակերպության մենամարտեր։ Այլ գնալով դեռ ավելանում է, ցուցակ ավելանալու է եւ քանակի մեջ արդեն որակը արդեն լինելու է։ Ես հավատում եմ դրան։ Այսօր այսքանը։ Հա, այսօր այսքանը։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիցդ, շնորհակալ եմ նաեւ քեզանից, որ ժամանակ գտար միասին կարողացան կանդրադարձ կատարել։ Ես ուրախ եմ, որ հիմա արդեն մազական պրակտիկայի ընթացքում առաջին անգամ դա ուզում եմ ասել, անդրադարձել եք ընդհանուր մենամարտերին, որովհետև հա հիմա դժվար է ինձ ասել մի մարզաձևի մասին, որը չեմ մեղտաբանել, որովհետև համարյա կարելի ասել, որ այն մարզաձևերը, որոնք Հայաստանում ընդունված են, ունեն են հեղինակություն, ես այդ մարզաձևերը մեկնաբանել եմ, տեսել եմ, շատ եմ ուսումնասիրել, հիմա արդեն ուրախ եմ, որ անդրադարձա նաև մարտարվեստերին ընդհանուր MMA, Bellator, Fight Night, կենդանի սաններ, արդեն կամաս-կամաս դառնում են նաև հարազատ, եւ ուրախ եմ, որ այդ բոլոր կազմակերպությունների անցկացված մրցաշարերում կան հայեր, կան հայկական արմատներ ունեցող մարզիկներ, որոնք հաղթում են եւ նոր ուրախություն պատճառում են։ Այո, ես նաեւ շնորհակալ եմ այն բոլոր կազմակերպություններին, այո, օրինակ Լրինայ Սերսա կազմակերպությանը, եւ նաեւ շատ-շատ կազմակերպություններին, հայկական կազմակերպություններին, ովքեր մասսայական են ուզում դարձնել ընդհանուր մենամարտերը ամբողջ աշխարհում եւ հիմնականում հայկական ընտանիքներում, հայկական շուկայի մեջ, հայ մարզիկների ասպարեզում։ Շնորհակալ եմ նաև այդ բոլոր ակումբների ղեկավարներին, ովքեր օգնում են։ Մեկ մարդը ոչինչ չի կարողանալ։ Դե, ծովակա երևույթը մեկ օգնում են եւ հավատում եմ, երբ ոչ մի նշանակություն չունի, երբ հայ հաղթանակ է լինում, հերոսատեսության կամ համացանցով տեսնում ես, որ հայը հաղթում է, այ օրինակ Ռուսաստանի Դաշնության ինչ որ մի խոր գյուղում կամ մի խոր քաղաքում քիչ կար չունի հայն հա միանգամից սրտնած ուրախանում ես եւ տեսնում ես հայկական երկրագույն Միացյալ Նահանգներ, Բրազիլիա, մենք ունենք ամեն երկրում ունենք լավագույն մարզիկներ, Եվրոպայում, Հոլանդիայում, ամենտեղ, Ֆրանսիայում, մենք բազմաթիվ այս վերջի ժամանակահատվածում ընդամենը մի քանի տարիների ընթացքում մեծ զարգացում է ապրում ընդհանուր մենամարտերը եւ նույնիսկ պրոֆեսիոնալ բռնցքամարտի շուկային արդեն իսկ իր վարկանիշով խփել է, ավելի բարձր են արդյունքներ ցուցաբերում արդեն ընդհանուր մենամարտում։ Այո, օկտագոնի նկատմամբ հետաքրքրությունը ավելի մեծ է։ Հետևանքը եւ նաեւ հետաքրքրանքը եւ նաեւ մարզումների քանակը Հայաստանում նույնպես արդեն 61 մարզական ակումբ։ Այո, օրինակ մեզ բախտ է վիճակվել, որ վաղը մենք բացելու ենք եւս մեկ մարզական ակումբ Զվարթնոց համայնքում։ Հետաքրքիր է նաեւ այն երեխաներն, ովքեր ուզում են դառնալ, ոչ թե ես կասեմ Խաբիբ Նուրմագոմեդով, այլ կասեմ Գեղարդ Մուսասի, այլ կասեմ մեր հայ մարզիկներին։ Ես կցանկանամ, որ հաղթանակից հետո ոչ թե մեր մարզիկները պարեն լիզգինկա, այլ պարեն հայկական քոչարը, որովհետև ավելի հարուստ է մեր պարը։ Երբ ես տեսնում եմ ուսումնասիրում հայկական պարը, ես տեսնում եմ, որ 200-300 անգամ ավելի հարուստ է մեր հայկական պարը, քան ասենք լիզգինկա պարը։ Ես ավելին կասեմ, թող այնքան լինեն մեր հաղթողները օկտագոնում, որ հենց օկտագոնի մեջ պարեն բերդ պարը։ Այո, բերդ պարը, այո։ Տղեք, մենք այսօր իրականում հաղթանակի կարիքը զգում ենք, իրականում շատ մեծ կարիք ենք զգում։ Վերջի իրադարձությունների ընթացքում հոգեպես հայ ոգին մի փոքր կոտրված է, որովհետև այն տարածքները, որոնք որ մենք տարիներ առաջ մեր հերոսների շնորհիվ կարողացել էինք ձեռք բերել, այս տարածքները այսօր մեր ձեռքում չեն։ Չեմ ուզում քաղաքական դաշտ անդրադառնալ, բայց ամեն դեպքում անդրադառնում եմ մեր զինվորին, մեր հոգու, մեր մարտունակության եւ մեր հայկական դրոշի վրա։ Ես կցանկանամ, որ այդպես հայկական դրոշը ձեր գլխավերևում կարողանաք մշտապես բարձր պահել եւ հասկացեք, որ սպորտը շատ կարճ ժամանակ ունի, կյանքը շատ կարճ է։ Այո, սպորտում մարզիկի կյանքը երեք շատ կարճ է։ Այո, այնպես որ որքան կարող եք հաղթանակեք, ամեն ինչ գնալու է պատմության գիրկը, ամեն ինչ անդրադառնալու է ձեր պատմության մեջ։ Մենք հայերս պետք է մշտապես հաղթենք, հայ ոգին պարտադրենք, ինչով էլ որ կարողանանք, ձեզ կարող ենք օգտակար լինել եւ անակնկալներ լինելու են, թե Հայաստանում եւ Սփյուռքում։ Ես միշտ մշտապես ձեր կողքին եմ, ինչով որ կարող եմ օգտակար լինել եւ աջակցել ձեզ։ Ներողություն եմ խնդրում այն բոլոր մարզիկներին, որոնց այս պահին չհիշեցի, եւս մեկ անգամ սրա մասին նշեմ,
որովհետև կան լավագույն մարզիկներ, որոնք այս պահին չեն կարողանում մի անգամից ինձ կենտրոնանալ։ Միևնույնն է, անկախ ամեն ինչից հաղթանակ մեզ, հաղթանակ բոլորին, հաղթանակ մեր ազգին։ Այո։ Երեք առողջ, եմիշտ բարի, ցտեսություն։